Թուրքիայի եւ Իրանի միջև Իրաքյան ուղղությամբ սկանդալ է բռնկվել։ Իրաքի խորհրդարանի մամուլի խոսնակը կոչ է արել Իրանի եւ Թուրքիայի դեսպաններին հարգել Իրաքի ինքնիշխանությունը եւ չխառնվել երկրի ներքին գործերին։ Հարցն այն է, որ Իրանի դեսպանը հայտարարություն է տարածել, որում Էրդողանին կոչ է արվել վերջ տալ Իրաքում Թուրքիայի ռազմական ներկայությանը եւ հարգել միջազգային սահմանները։ Հայտարարությունից զայրացած պաշտոնական Անկարան արտաքին գործերի նախարարությունը կանչել Թուրքիայում Իրանի դեսպանին, որին ասել են, որ ահաբեկչության դեմ պայքարում Թուրքիան ակնկալում է Իրանի աջակցությունը, այլ ոչ թե հակազդեցությունը։ Այսքանով կարծես միջադեպը կարելի էր հարթված համարել, սակայն ավելի ուշ Իրանի արտգործ նախարար Զարիֆը հայտարարություն է տարածել եւ նշել, որ Թեհրանը մերժում է Թուրքիայի ռազմական ներկայությունը Սիրիայում եւ Իրաքում, ինչ է պատահել եւ ինչ են թուրք-իրանական հարաբերությունները հենց հիմա եւ հենց այս ուղությամբ սկսել սրվել։ Ի վերջո, Թուրքիան առաջին տարին չէ, որ ռազմական գործողություններ է իրականացնում հյուսիսային Իրաքում։ Վերոնշյալ լարվածության համար մի քանի պատճառ կա, որոնք ակնհայտ չեն, չնայած մասնագետները մի քանի վարկած են արտահայտել։ Առաջին, Անկարան նախաձեռնողական միջոցները ձեռնարկում, հավատալով, որ ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենն ավելի ակտիվ կխաղարկի քրդական խաղաքարտը, ապավինելով Իրաքյան Քուրդիստանին, որտեղ էլ փորձում է հենակետ ձեռք բերել։ Երկրորդ, Անկարան կասկածներ ունի, որ Թեհրանը համագործակցում է Քուրդիստանի աշխատավորական կուսակցության միջուղի հետ, չնայած նրան, որ ավելի վաղ Անկարան եւ Թեհրանը համատեղել են իրենց ջանքերը Էրբիլի վրա ճնշում գործադրելու հարցում եւ համակարգված ռազմական հարվածներ էին հասցրել երեք պետությունների սահմանային տարածքում թաքնված քրդական ռազմական կազմավորումներին։ Հիմա թուրք-իրանական գործընկերությունը կարծես թե սկսել է խոչընդոտների բախվել Սինջարում առկա հակամարտության պատճառով, որը ոչ միայն եզդիների պատմական հայրենիքն է համարվում, այլ նաև շահերի գոտի է համարվում այնտեղ ապրող թուրքմենների համար, որոնք հարում են Թուրքիային եւ Իրաքում սեփական ինքնավարություն ստեղծելու գաղափար են առաջ քաշում։ Տարբեր աղբյուրների համաձայն միայն Իրաքում կա 600 հազարից մինչև 3 միլիոն թուրքմեն, որոնք միջնադարում գաղութարարների կողմից վերաբնակեցվածների ժառանգներն են, թյուրքալեզու ցեղերի ներկայացուցիչներ։ Պատմական այս առանձնահատկությունը մեծապես կանխորոշում է այս փոքրամասնության ներկայիս դիրքը։ Այս համայնքների վրա հենվելով Անկարան հույս ունի ինչ-որ կերպ չեզոքացնել քրդական գործոնի նշանակությունը։ Եվ վերջապես կա նաև երրորդ վարկածը, որն այլևս էկզոտիկ չի թվում։ Ադրբեջանի համար Ղարաբաղյան հաջող պատերազմից հետո, որում Անկարան ակտիվորեն աջակցում էր Բաքվին, այսպես կոչված Իրանական Ադրբեջանում Թուրքիայի ազդեցությունը սկսել է նկատելիորեն աճել, եւ այդ խնդիրը Թուրքիայի եւ Իրանի հարաբերությունների համար սթրես թեստ է դառնում։ Որոշ փորձագետներ խոստովանել են, որ Էրդողանը պատրաստվում է Իրանական Ադրբեջանը Ղարաբաղի համարժեքը դարձնել։ Թեհրանում կասկածներ ունեն, որ Էրդողանը մտադիր է մեծ մերձավոր արևելքում թուրքական աշխարհի երկրների եւ ժողովուրդ կոալիցիա ստեղծել։ Այժմ Իրանի առջև դրված է կենտրոնական շրջանների Շիա եւ Ֆարսի խոսող ազգի ձևավորման եւ ամրապնդման գործընթացն ակտիվացնելու խնդիրը։ Առաջ է գալիս տարածաշրջանի պատմական մատրիցան, որը Իրաքից, Լիբիայից եւ Սիրիայից հետո Իրանի ապա ինտեգրման ներուժ եւ սպառնալիք ունի։ Պատմականորեն այնպես է ստացվել, որ Օսմանյան Սեֆևիդյան պարակտումը երկու թուրքական տոհմերի մրցակցության արդյունք էր։ Ժամանակակից պատմության մեջ Թուրքիան եւ Իրանը նույն ուղով են առաջ շարժվում, ավելի ճիշտ նրանց մղում են այս ուղով։ Միևնույն ժամանակ Անկարան եւ Թեհրանը Իրաքում եւ Սիրիայում առկա հակամարտություններն ընկալում են որպես իրենց տարածաշրջանային ազդեցությունն ուժեղացնելու հնարավորություն, խաղի մեջ մտցնելով տարբեր խաղաքարտեր։ Ճիշտ է, սիրիական ճգնաժամը մի կողմից Իրանին եւ Թուրքիային ընդհանուր սպառնալիքների դեմ համատեղ պայքարի է մղել, մյուս կողմից այն վեր է հանել այնպիսի պատմական խնդիրներ, որոնք իրական քաղաքականության համար փաստարկներ են դառնում։ Սակայն երկու պետությունների հարաբերություններում անդունդը մեծանում է, որին հակազդելու համար պահանջվում է միավորել ջանքերը։ Արդյոք կստացվի, ի վերջո, քանի դեռ նրանք ռազմական ներկայություն ունեն Իրաքում եւ Սիրիայում, նրանք այն օգտագործում են որպես իրենց տարածաշրջանային շահերն առաջ տանելու ռազմադաշտ։ Մասնավորապես հայտնի է, որ Արմեն Սարգսյանը երկրորդ անգամ էլ չստորագրեց Օնիկ Գասպարյանին գլխավոր շտաբի պետի պաշտոնից հեռացնելու վարչապետ Փաշինյանի միջնորդությունը, միաժամանակ հայտնելով, որ սահմանադրական դատարան է դիմում զինվորական ծառայության մասին օրենքի սահմանադրականության վերաբերյալ գնահատականի համար։ Փաստացի Արմեն Սարգսյանը առնվազն որոշակի ժամանակով իրենից հեռացրեց ներքաղաքական փակուղային իրավիճակը հանգուցալուծելու ուղիղ պատասխանատվությունը,
Դրանից հետո հրապարակվեցին կարծիքներ իշխանության դաշտից, որ եթե նախագահը երկրորդ անգամ էլ մերժում է վարչապետի միջնորդությունը, ապա երրորդ ժամկետում այն ըստ սահմանադրության մտնում է ուժի մեջ։ Այսինքն, նախագահի չստորագրելուց 3 օր անց Օնիկ Գասպարյանն իրավունքի ուժով այլևս գլխավոր շտաբի պետ չէ։ Մյուս կողմից սակայն հնչեցին այլ իրավական մեկնաբանություններ ու գնահատականներ, որ Օնիկ Գասպարյանը նշանակված է 5 տարի ժամկետով։ Ինչպես գլխավոր շտաբի պետի համար սահմանում է սահմանադրությունը եւ նրան վաղաժամ ազատելու ընթացակարգը այդքան էլ պարզ չէ։ Եվ հետեւաբար Օնիկ Գասպարյանը մինչեւ 2025 թվականի հունիս գլխավոր շտաբի պետ է, եթե նախագահը չի ստորագրում միջնորդությունը։ Այս իրավիճակը Հրայր Թովմասյանի հեղինակած սահմանադրության համար ցավոք սրտի նորմալ իրավիճակ է, եւ թերևս սահմանադրությունը հենց այդ նկատառումով էլ գրվել է։ Ըստ քաղաքական իրավիճակի մեկնաբանելու եւ քաղաքական ուժի դիրքից այս կամ այն որոշումը կայացնելու համար։ Հենց դա է նաև անհրաժեշտ համարում Հայաստանի համար նոր սահմանադրությունը կամ էական փոփոխությունը, որն այլևս կբացառի այդ օրինակ իրավական կազուսները, հատկապես քաղաքական ճգնաժամերի կամ լարվածության պարագայում։ Վերադառնալով գլխավոր շտաբի արձագանքին, այն արձանագրելով իրավական խրթին վիճակը, վերջում փաստում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Օնիկ Վիկտորի Գասպարյանը մինչև 8-օրյա ժամկետի լրանալը նախագահի կողմից սահմանադրական դատարան դիմելուց հետո սկսում են գործել այլ ժամկետներ։ Շարունակում է իր ծառայությունը հայրենիքին եւ ժողովրդին։ Հանդիսանում է զինված ուժերի բարձրագույն զինվորական հրամանատարը։ Այդ հայտարարությունը բավականին բազմիմաստ է եւ դրանով հանդերձ տագնապալի։ Այն, որ Օնիկ Գասպարյանը ծառայում է պետությանն ու ժողովրդին, շատ կարեւոր է եւ ողջունելի։ Բայց խնդիրն այն է, որ գոնե առայժմ գլխավոր շտաբի շուրջ ստեղծված իրավիճակը ավելի շատ ծառայում է ամենևին հանրային մեծամասնություն չունեցող քաղաքական ուժերի շահի։ Ահա այդ համատեքստում է, որ տագնապալի է հնչում այն, թե Օնիկ Գասպարյանը 8 օր շարունակում է լինել զինված ուժերի գլխավոր պաշտոնյան։ Պարզապես հարց է առաջանում. արդյոք դա զինված ուժերի գլխավոր պաշտոնյայից ազդակ է այն քաղաքական ուժերին, որոնք զինվել են գլխավոր շտաբի հայտարարություններով եւ օգտագործում են դրան քաղաքական նպատակների համար։ Արդյոք 8 օրն ազդակ է, որ պետք է այդ ընթացքում հասցնել անել ինչ որ բան, քանի դեռ Օնիկ Գասպարյանն է զինված ուժերի բարձրագույն հրամանատարը։ Համենայն դեպս այն, որ գլխավոր շտաբը իր վարքագծով շարունակում է խորացնել ստեղծված իրավիճակի անորոշությունը, քան անել լիցքաթափելու եւ առավել եւս քաղաքական որևէ շահարկում վանելու քայլեր, հարուցում է որոշակի տագնապ։ Տագնապ պետության ճակատագրի համար, որին ծառայելու մասին հայտարարում է Օնիկ Գասպարյանը։